soul at your command, so you can steal my heart with your hand. You tell the հայկական ավանդական ընտանիքի ստեղծման առաջին քայլը։ Դրանք
Ռոպեգերած երկու հրաշալի երիտասարդ, Վահեն և Արինան։ Սիրո առհավատյան խոստումով կհաստատեն իրենց մտադրությունը երջանիկ ընտանիք կազմելու մասին։ Բայց մինչ կատարարվի մեր հրաշալի երիտասարդների մուտքը, սրա, եկեք հիմա մենք ձեռնարկենք մեր գեղեցիկ ջերմ ծափերով դիմավորենք Վահեի շատ սիրելի ծնողներին՝ Տեր և Տիկին, Արամ և Հարանձեն Դաշյաններին։
Չեմ դադարում ծափերը։ Այո։ Հրաշալի է, Աստված շնորհավոր անի։ Ահա եւ նրան այսօր համարվում են նշանադրյալ զույգ։ Եկեք եւս մեկ անգամ բարձր ծափերով շնորհավորենք նրանց մեր նշանադրյալ զույգին։ Կեցեք դուք, իսկ այժմ հայկական ավանդույթի համաձայն վայ այրը, մեր շատ սիրելի պարոն Արամը կբացի հայկական կոնյակը։ Եվ կլցնեն բաժակները։ Շնորհակալություն, իսկ այժմ Արինեի հորը, պարոն Ամլետին, խնդրենք բացել իրենց կոնյակը և ավելացնել արդեն լցված բաժակներին։ Հրաշալի է։ Դեջ, մեր ծափերի ներքո պարոն Ամլետը ավելացնում է կոնյակը բաժակներին։ Հրաշալի է, մեր հայկական կոնյակները խառնված են բաժակներում։ Հրաշալի է, իսկ այժմ բոլորիդ խնդրում եմ վերցնել բաժակները։ Եվ ես մեծ սիրով խոսափողը փոխանցում եմ պարոն Արամին։ Պարոն Արամ, ես համոզված եմ, այս երջանիկ պահին դուք խոսք ունեք հղելու մեր նշանադրյալ զույգին։ Ցանկանում եմ առողջություն, երջանկություն, հաջողություն, երթով ամենակարևորը այսօրը ինձ ամբողջ կյանքով հիշվի ուրախ խոսքերով։ Շնորհավոր եմ։ Աշխարհի ամենաերջանիկը։ Միշտ ուրախանում եմ ձեզ, միշտ։ Բայ եւ Արինե ջան, ջաներ, ձեզ ամենայն բարիք եմ ցանկանում, ձերս կյանքի նոր սկզբի, նոր կյանքի սկսում, նոր ուղի եք սկզբում, շատ շատ հետաքրքիր ու արտահրավերներով եմ ձեզ ցանկանում լինեք ուժեր, իմանաք, որ լավ ուժեր նաև ապավեններ ունեք իդեմս ձեր ծնողների, մենք միշտ պատրաստ ենք ձեզ ամեն հարցողոքներ, դուք պիտի գնաք առաջ ձեր նոր կյանքը սկսելով ու գնալով մինչև վերջ, ձեզ ամենաերջանկությունում ցանկանում, լինեք հաջողակ կյանքում, լինեք ուժեր, լինեք հաղթող։ Ինչ կարող եմ ցանկանալ իմ ծնողներին, անսահման սեր, անսահման առողջություն, անսահման հարգանք, և որ բոլոր դժվարությունները ձեր մեծ սիրով հաղթահարեք։ Ուզում եմ, որ կյանքում միշտ օգնված լինեք, առողջ լինեք, երջանիկ լինեք, և մենք ձեզ տեսնելուց միշտ երջանիկ լինենք։ Շնորհակալություն գեղեցիկ խոսքերի համար, մեր սիրելի քնքահայր։ Դեջ, եկեք բաժակ-բաժակի զարկենք, երթով բաժակների զնգոցը, այս հրաշալի ձայնը ազդարարի նոր ընտանիքի կազմված առաջին քայլը։ Աստված շնորհավոր անի։ Եվս մեկ անգամ բարձր ծափերով ողջունենք Վահեն և Արինեին։ Հրաշալի է, ապրեք։ Տիկին Պարանձեմ, տիկին Անուշ, ես համոզված եմ, որ դուք
աննկարագրելի երջանկության ակնթարթներ ապրեցիք այս պահին։ Եվ ես ուզում եմ, որ դուք երկուսով այդ երջանիկ կաթիլները, կաթիլ առ կաթիլ, բաժանեք մեր հյուրերին, որպեսի քաղցրացնենք այս գեղեցիկ պահը։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Իսկ կարող են գրավել մեր տեղերը։ Կարող են գրավել մեր տեղերը։ Շնորհակալություն։ Թանկագին բարեկամներ, ռոպեներ առաջ մեր Վահեն և Ալինան սիրո առավելչալ խոստումով մեկը մյուսին մատանիների միջոցով խոստացան այսու հետ լինել միասին, այսու հետ քայլել կողքի, այսու հետ կյանքին նայել մեկ աչքով, մեկ հայացքով և մեկ սրտով։ Եվ այս պահին բոլորին հրավիրում ենք մեր Վահի և Ալինայի որպես նշանադրյալ զույգի առաջին պարին դիմավորենք։ Ավելի բարձր, ավելի բուրեն ծապերով։ Շնորհակալությանը, ինձ ունում է ավելացնել միայն,
որ մեր հերախոսահամարից դուք կարող եք ուղարկել մեր SMS կարճ ճորավորանք հաղորդակություն, որի առավելագույն արժեքն 20 դրամ ներառյալ ավելացած արժեքի տակետ։ Սա որպես ծովաս։ Եվ այսպես հետ հաշվարկ 3, 2, 1 խաղ անվանակարգը սկսված է։ Շնորհակալություն։ Եկեք այսօր ու դարձեք մեզ սեղանակից, օգտվելով մեր այսօրվա բարենպաստ մթնոլորտից։ Եկեք այսօր ուզածի պես ուրախանանք, ուտենք, խմենք, չէ՞ որ նորից ու մեր մորից չենք ծնվի մենք։ Եկեք խնդրեմ բոլոր նրանք, ովքեր գիտեն փայլատակել կարմիր գինու քնդությունից, թող չուշանան, թող չտապեն, քանի դեռ օղին գինին փակ շշերից դուր չի օրդել և չի ասել խորովածի ժամն ու դամը։ Դե առաջին այս բաժակով միմյանց հայտնեին բանիրալուս ու բանիկներ ազդարազար, հեի ճամիրալ, բարով տեսանք։ Հային թանկ է եղել աղնուածը, ժամանակներ վայլելու մեր հայկական համով հոտով ավանդական խորովածը։
շնորհակալություն Ալգա ռեստորանային համալիրի տնօրինությանը, հայկական ավանդական խորոված այսքան գեղեցիկ մատուցման համար։ Հանկարծակի բարեկամներ, երեկոն սկսում ենք մի գեղեցիկ կատարումներով, մեծ սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել մեր տաղանդաշատ երաժիշտերին, տրի ադա տրիո, դիմավորենք! Հավեր շիշատակ և խոնարում,
բոլոր ընկածներին։
Yes, I'm not in. I'm still there.
Thank you.
Եվ այս պահին կրկին փոքրիկներին խնդրում եմ գրավել իրենց տեղերը։ Շատ եմ խնդրում պարահրապարակը պետք է լինի ազատ։ Թանկագին Վահե և Արինա, դուք այսօր մի շատ զարմանահրաշ հյուր ունեք։ Մեծ սիրով այստեղ եմ հրավիրում մի զարմանահրաշ պարուհու։ Դիմավորենք Լիանա Խաչատրյան։ Thank you.
կապակման համար։ Շնորհակալություն, խնդրում ենք սրահի լույսերը վառել։ Շնորհակալություն, դե ինչ, կարծես թե գեղեցիկ կատարում էր, ինչքան որ հուր կա իմ սրտում բոլորը ձեզ։ Թանկագին Վահե և Արինա, հանդիսավարի իրավունքով մի խնդրանք ունեմ ձեզ, խնդրում եմ վերցրեք ձեր բաժակները և եկեք ինձ մոտ։ Համեցեք այստեղ։ Ներումություն եմ խնդրում, որ ձեր կահավորակից ձեզ կտրեցի և հրավիրեցի ինձ մոտ։ Ուղղակի իմ մոտ ցանկություն առաջացավ այս կենացը միայնակ ճանաչել։ Ես ուզում եմ, որ մենք երեքով այս կենացը առաջացրենք։ Համաձայն եք։ Տասը։ Բայց ինչ կենացը առաջարկելը, մի քանի խոսքով ուզում եմ դիմել ձեզ։ Երբ կքայլեք այս աշխարհում ու կնայեք ձեր հետքերին, չմոռանաք, որ դրանով պարտական եք ծնողներին։ Չմոռանաք, որ նրանք են ձեզ կյանքը պահել։ Չմոռանաք, որ նրանք են օրորոցում ձեզ օրորել։ Ձեր առաջին քայլից սկսած ձեր կբռնած կողքով քայլեր, ձեր առաջին բառից սկսած ձեր խոսքեր իմաստներ։ Երբ կսիրես, չմոռանաս, որ հոր խոսքից ճիշտ խոսք չկա։ Երբ կսիրես, չմոռանաս, որ մոր սիրուց ճեպսը չկա։ Ուդե քայլերը ձեզ տանեն այս աշխարհի բարձունքներին, չմոռանաք ծունկը ծալել ու խոնարհվել ծնողներին։ Եկեք բոլորս բաժակ բարձրացնենք և շնորհավորենք մեր սիրելի, մեր սիրասուն մայրերին, տիկին Փարանձեմին և տիկին Անուշին, և նաև մեր հայրերին, մեր սիրելի հայրերին, պարոն Արամին և պարոն Համլետին։ Սիրելիներս, այսօր ձեր հոգում մեծ խնդրություն է, քանզի դուք դեպի ընտանեկան ճանապարհ ուղեկցում եք ձեր զավակներին։ Այնպես որ եկեք բաժակ բարձրացնենք, շնորհավորենք և աչքալուսանք տանք այս գեղեցիկ պահի օրվա արտապակցությամբ։ Իսկ մենք մոտենանք և խմենք դրանց կենացը։ Խնդրեմ։
Պարոնաձև, Պարոն Արամ, Տիկին Անուշ, Պարոն Համլետեսի, գիտեք, ձեր զավակներին միավորել է սերը, բայց ձեր զավակները, ձեր զավակները, միայնակ չեն վայելում իրենց երջանկությունը, նրանք իրենց միավորված սիրով, այսօր առավել ևս իր դրեցին երկու հրաշալի տանիքների հավեր բարեկամության, երկու հրաշ մայրերի սրտերի միացումն, սրտեր, որոնք երազում են միայն իրենց ծառայել երջանկությունը, այնպես որ այսօր ոչ միայն երկու սիրող սրտերի միացումը, այլ երկու տանիքների հավեր բարեկամության, հավեր հարգանքի, հավեր սիրով, թող իմ մեր հրաշ զավակների սերը ջերմացնի ձեր հոգիները, երջանկացնի ձեզ և ամեն մի բացվող առավոտ, կաթին-կաթին ավելացնի ձեր ժպիտը, սերը և երջանկությունը, կրկին ու կրկին մեր սիրելի ծնողների, ասենք շնորհավոր! Amen. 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 Am
Thank you.
Հետյալ կնգավոր և կնգավոր գրխավորությամբ բոլորի դրավիրում եմ պարահրապարակ։ Thank you.
Oh,
Գեցեք, գեցեք, Արինա և Էլինա, մեկը մյուսից գեղեցիկ, մեկը մյուսից սահատավոր, ոչ, ես համաձայն չեմ այս ծափերին, ապա ավելի մարդը, հրաշալի է, շնորհակալություն ես գեղեցիկ անընդհատի համար, շնորհակալություն սիրելիները, դե այս գեղեցիկ անընդհատից հետո, մեզ ինչ է մնում ասեմ։ Դարկագին բարեկաններ, մի քանի 100 տարի մեկ տեզերքում մի հետաքրքիր երևույթ է լինում, որը մարդիկ կոչում են մոլորակների շուկետ։ Իհարկե այսօր այդ օրը չէ, բայց այսօր մի այլ շուկետ է։ Զարմանալի համընկումով այսօր տոմերի շուկերտը, արդեն մի քանի ժամ է այս սրահում, մենք տոնախպում ենք նորին մեծություն սերը, ո, ապա տեսեք իչպեսի գեղեցիկ կայն վայրի տոմից։ Thank you.
Հրաշալի է, հրաշալի է։ Հայրյան, սերի Հայրյան, քո հանրանյան կանքից կարոն է կարոր դարմի է նախասաշին։ Եվ այսօր դոքրիզայն 25 ամյակորը դու որոշեցին միայնակ չկայրել ես աշխարում։ Քեզ ընտրեցին հրաշալի կողակից եվ այդ երկուսով ընդանակ այս աշխարում։ Մաղթում եմ, որ բազում բազմատիպ ծրդյան տարդարձներ միասնացկացնեք։ Միջ երջանի, սիրոն լեցում և ամենակարևորը, միշտ առողջ, կրկի ու կրկի, ծրունդը շնորհավոր։ Thank you.
Thank you.
Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին։ Դանկանի բարեկամներ, արդեն մի քանի ժամ է այս սրահում մեր սիրելի նշանադրյալ զույգը ձեզ կողմ, ձեր կողմից բազմաթիվ մարդկանցների, բարեմարդկանցների և շնորհավորանքների է արժանանում։ Բայց ես գիտեմ, բացի զուտ շնորհավորանքներից, դուք նվերներ եք պատրաստել նրանց համար։ Դե ինչ, եկավ պահը, եւ կարող եք սիրով անցնել ձեր պատրաստած նվերները։ Այժմ կհնչի գեղեցիկ հայկական պարևանակ, որի ներքո է կարող եք ձեր պատրաստած նվերները մարդու ձեր նշանադրյալ զույգին։
հայկականների, հարազատների, այնուրակիցների, բոլոր-բոլորի, հա, մեր սիրելի աշխատակազմի, բոլոր-բոլորի կողմից ձեզ մատուցած նվերները թողածված շնորհավորանքի, ապրեք առողջ, սիրով լեցում և ամենակարևորը երջանիք։ Շնորհակալություն բոլորի ձեր արատաձեռնության համար։ Իսկ այժմ սիրով ցանկանում եմ ներկայացնել մի հրաշալի երաժշտի։ Ցանկանում եմ ներկայացնել դիմավորին Արշակ Մարգարյան։ Այժմ, իր նվերն է ցանկանում մատուցել մեր գեղեցիկ
տեսնու 5 տարան դասատ Էլինա։ Իդ պարը, իր հոգու պարը, նա ցանկանում է նվիրել ձեզ։ Դիմավորեք, տարան դասատ գերեզկուհի Էլինա։ Նրանց հոգիները
այս պահին ծնծում են իրենց թորների երջանկությամբ, ուրախանում են տեսնելով նրանց սերը։ Մենք քրիստոնյա ենք, մենք գիտենք, որ մահ չկա։ Ինձ իմ թանկագին, իմ սիրելի տատիկ պապիկ, Օֆելիա երկրորդ, մաղթում եմ, որ երկար վայելեք իմ հրաշք զույգի երջանկությունը և բոլոր զույգերի երջանկությունը, ձեր բոլոր թորների երջանկությունը։ Հիշեք, ամեն մի օրը, որ մենք ձեզ հետ անցկացնում ենք, միայն երջանկությունը մեզ մերում։ Երեք առողջ, ապրեք երկար, ձեր կենացը, ամենայն բարի ձեզ։ Thank you.
Եվ խմենք մեր քույրերի եւ
կերածը։ Այս երեկոյի ամենաթաղ ծրփահարը։ Բայց մինչ այդ ես եղս մեկ
բաժակաճար եմ ուզում առաջարկել։ Եկեք մի քնացնենք բաժակները և գիտեք ինչ կերած եմ ուզում ասել։ Ոչ միկի համար գաղտնիք չի ասածս, որ հայերենը աշխարհի ամենագեղեցիկ լեզուներից, եթե ոչ ամենագեղեցիկ լեզուն է։ Եվ հայերենում կան կոնկրետ բառեր, որոնք լիարժեք արտահայտում են բառի իմաստը։ Այդ բառերից մեկն է բարեկամ բառը։ Բարեկամ, բարի կամեցող։ Եվ այսօր մենք հավաքվել ենք այս շքեղ սրահում, այս հրաշք երիտասարդների նշանադրության տարեդարձ օրը բարեկամներով, բոլոր նրանք, ովքեր միայն բարիք են կամենում, ովքեր լիարժեք, ի սրտե ուրախանում են այս հրաշալի զույգի միավորումով, ուրեմն, բաժակ բարձրացնենք, խմենք մեկս մյուսի կենացը, բոլոր բարեկամների կենացը, ովքեր բարի սրտով, բարի կամքով և իրենց բարի էությամբ պատվել են այսօրվա այս երեկոն։ Ձեր կենացը, սիրելի բարեկամներ։ Thank you.
ձեր տեղերը, առավելևս փոքրիկներին։ Եվ խնդրում եմ, որ այստեղ հանրահրապարակ կա 16 տարի լրացած, բայց դեռևս չհամուստացած տղաներն ու աղջիկները։ Բնականաբար Էլինայի ղեկավարությամբ Արեգի շատ լավ է, շատ լավ է, չէ, շատ լավ չէ, որ այս կա չհամուստացած կա, բայց լավ է, որ եկա։ Ես ձեզ խնդրում եմ, այսպես Օվալազեր կանգնեք ու լայն, Օվալազեր կանգնեք լայն, բայց եկեք տղա աղջիկ կանգնեք, էլի դա չէ հասկացա սեղանի կնամի։ Տավե, դու կանգնեք, բայց աղջիկ մեր ջան, աղջիկը բացվեք, լայն բացվեք, չորամ էլի։ Այստեղ խնդրում եմ կան Վահեն և Արինա։ Հաստատում ձևով այդ ներկայացրեցիք դառնալ ընտանիք, երջանիք ընտանիք։ Բայց տեսնում եք, դեռևս ինչքան չհամուսնացած դեռ կան, ովքեր դեռ չեն համարձակվել այդ առաջին քայլը կատարել։ Եկեք ձեր սիրո խորհրդանիշ տարոսիկները բաժանենք նրանց, որպեսզի նրանք է շատ շուտով հետևելով ձեզ կազմեն երջանիկ և սիրով լեցուն ընտանիք։ Պատրաստ եք ձեր երջանությունը կիսը նրանցել։ Հրաշալ եք, դորով եմ ոտելում եք այն սեղանիքին, վերցում եք տարոսիկները, նվիրում եք և ձեր աջ ձերկը դնում եք նրանց գլխին։ Իհարկե գեղեցիկ երաժշտության ներքո։ Good.
չեն բարեմարդան կհղենք այս գերեցիկ նշանադրյան զինքին, ովքեր բոլորի ծապերի և ուրախ գոչումների մեղքով կտրեցին իրենց ընտանեկան համատեղ առաջին տորդը։ Եվ դու անգամ այս քաղցը տորդը նախանձի ձեզ, ձեր քաղցը ընթացքի, քանի որ սերը, որը ձեզ միավորել է, ավելի քաղցր է, քան աշխարհի բոլոր դժվարությունները։ Կրկին ու կրկին շնորհավորում ենք երեք երջանի, ապրեկալով, երկրորդ սերը ցանկավորի ձեր հոգիներու, փաղթը ծապերով, ողջում ենք դրանց։ Առաջարկում եմ ևս մի անգամ մի կտրեցնել բաժակները։ Եկեք բաժակ բարձրացնենք և խմենք կենաց դատավաճան ընկերության, ընկերների այն սերության, որ անգամից չի ավարտվում աքսորի մեջ ընկերության։ Ընկերներ նույն հուզմունքի, համոզմունքի, նույն ճաշակի, հավատամքի, ոչ թե ընկեր, լոբ բաժակին։ Եկեք բաժակ բարձրացնելով խմենք Վայրի և Արինայի բոլոր ընկեր ընկերուհիների կենացը։ Ես ուզում եմ մի շատ կարևոր բան նշել։ Տղեկը, Վայրի ցանկությամբ ես առաջարկով խմելով բոլոր ընկերների կենացը, ցանկանում եմ երեք հոգու անունը չեցնել. Լևոն, Գարո, Հովանես։ Սեպտեմբերի 27-ից, այդ դժնդակ օրվանից, առաջին իսկ պահից նրանք ձենք վերցրեցին և անուն այրենիքի մեկնեցին ճակատ։ Փառք Աստծո, նրանք մեզ հետ են։ Նրանք իրենց էլ ճակատից բերել են ոչ միայն հպարտություն, ոչ միայն հոգու աղտանակ, այլև ցավով դժնամու բեկորներ։ Եկեք առողջություն մաղթենք ձեզ, շնորհակալություն հայտնենք ձեզ ձեր քաջության համար և խոնարհում ձեր հայ տեսակի ձեր կենացը։
ինչ է պատրաստել։ Ողջույն հարգելի հյուրեր, ևիլևս մեկ անգամ ծափահարեք մեր այսօրվա գլխավոր հերոսներին։ Շնորհակալություն ինձ հյուրընկալելու համար, մաղթեմ ձեզ ամենակարևորը առողջություն, երջանկություն, միշտ ծափեր չկա, էլի։ Միշտ շրջապատված եք հարազատ և նանք մարդկանցով կյանքում եղեք միշտ հաջողակ և երկնքով լինի միշտ խաղաղություն։ Արիքներս, հիմա ես առաջարկում եմ, որ վերջի անակնկալը փոքրիկների համար այսօրվա միասին բոլորով մասնակցեն, քանի որ այն հետաքրքիր է թե փոքրիկների, թե մեծերի համար։ Ես տեսա շատ աշխույժ եք մեկ, այնպես որ առաջարկում եմ, հնչելի է աշխույժ երաժշտություններ բոլորով և բարելու ենք և մասնակցելու ենք անակնկալին։ Համաձայն են բոլորը։ Ես գիտեմ այս կողմի սեղանը ամենաակտիվ, բայց փաստորեն այստեղ ավելի ակտիվ է։ Հիմա տեսնենք, բոլորը խնդրում եմ ոտքի համեցեք սրահի կենտրոն, անակնկալ որ հետաքրքիր է, թե
ուրախություն ենք հայտնում ձեր գեղեցիկ պարտքանքի համար։ Եվ այս պահին մեծ սիրով ձեզ հնարավորություն եմ տալիս ևս մեկ անգամ արդեն կենդանի մարտակից հնչեցնել։ Մեր ջերմ ծապերով ճանապարհենք նշանին և Լիլիթին և մարդենք նույն երջանկությունը դեր ավելիով։ Շնորհակալություն։ Իսկ ևս մեկ անգամ և երևի սպասեք, կանոնակրկանները չեն վերջանում, պարզվում է, դուք մրցանակ ունեք նրանց կողմից։ Մրցանակը ձեզ կհանձնեն, ասեմ, որ դա մի շատ գեղեցիկ և հետաքրքիր ֆիլմի տոմսեր է։ Շնորհակալություն։ Իսկ այժմ ևս մեկ անգամ և երևի այս երեկոյում, երեկոյի ընթացքում վերջին անգամ դիքը լսենք բաժակները։ Գիտեք, մենք հայերս չենք սիրում, որ ինչ-որ մեկը թագավորում է մեզ, բայց կա մի թագավոր, որի ներկայությունը մեր կյանքում ոչ թե միայն սիրելի է, այլ խիստ ցանկալի։ Դա նորին մեծություն սերն է, որը թագավորում է մեր հոգիները, թագավորում է մեր սրտերում և տիրում է մեզ ամբողջովի։ Ես առաջարկում եմ, որ մենք բաժակ բարձրացնենք և խմենք նորին մեծություն սիրո կերածը, այն սիրո, որը միավորեց Վահեին և Ալինային, որը ուղեկցելու է նրանց մի ամբողջ կյանք, որը երջանկացնում է մեր բոլորի հոգիները, քանզի սիրելիները, սերը համբերով է, համբերով է, սերը չի կապակցում, չի ամբարտավանան, չի գորազանում, ամբայրուջ բարմունք չի ունենում, իրենը չի պրտրում, բարմություն չի գրգրում, չար բարի վրա չի խորում, անիրավության վրա չի գարտանում, այդ ուրած անում է ճշմարտության վրա, ամեն բանի դիմանում է, ամեն բանի հավատում է, մշտապես հույս է տանում, սեր է երբեք չի վերջանում, և այդ անվերջանալի սերն է մարդում ձեզ, դանկակին Վահե և Ալինա, ապրեք սիրով մեջ, վայրեք սերը, սիրով ընթացել դեպի Աստծո Սուրբ խորան, Սուրբ խորանի առաջ երդումով հաստատեք ձեր սերը համուսությամբ, և դողմենք երջանկանան ձեր սիրով, պտուղներով, հավեր սեր ձեզ և բոլորիս։
հայկական մի հրաշալի ֆիլմ կա, Ոսկեցնիկը, այնտեղ մի հայտի ֆրազ կա, որ ասում է, ես մեղավոր չեմ, ինձ համոզեցին, ես մեղավոր չեմ, ինձ ասացին, որ ես ստիպված եմ այսօրվա երեկոն կամաց, կամաց փակել։ Դեջ, այսօր բոլորի սրտում մեծ ուրախություն է, քանզի սիրո արհավաչը և թվով մեր սիրելի Վահեն և Արինան իրենց կյանքի կարևոր քայլերից մեկը կատարեցին, որպես այս Սուհետ Նշադրյան հյուր, զույգ, նրան կքայլեն մի ճանապարով, ասում է, ում է պետ ճանապարը, եթե այն չի տանում տաճար, ձեր ճանապարը, որ դուք այսօր մոտ դերեցիք, ձեզ տանելու է տաճար, Աստծո տաճար, Աստծո Սուրբ խորան, որտեղ դուք ապրել ընտանեկան երթուղով, Աստծո առաջ, Աստծո օրհնությամբ կկառուցեք մի շատ գեղեցիկ ընտանիք, առաջ Աստված, Աստծո օրհնությամբ թողեք այդ օրը, և դուք նորից, մեզ բոլորից, մի տանիքի ներքո հավաքելով, մեզ հնարավորություն տաք, կիրկին ու կրկին, կիսելու ձեր ուրախությունը։ Իսկ այս պահին, ուղղակի բոլորի շնորհակալություն ենք հայտնում այս երեկոն ձեր ներկայության պատմելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ այս երջանկությունը պարգևելու համար։ Շնորհավորում ենք թանկագին ծնողներին այս մեծ երջանկության համար։ Եվ իհարկե, կրկին ու կրկին, բոլորիս ասում, բոլորիս աչքը լույս լինի, Աստված օրհնի ձեր միությունը, բարի դեր ձեր սիրելի բարեկամներ, սեր և խորանում բոլորին։